Ողջույն սիրելի հեռուստադիտողներ, մենք Free News-ի եթերում ենք Energy մարզասրահից։ Ես Քնարիկն եմ։ Մենք անընդմեջ պետք է գիտակցենք, որ սիրողական սպորտը հրաշալիորեն բարձրացնում է մեր տրամադրությունը, թույլատնում մեր մեջ կուտակված սթրեսային փունջը, կարգավորում մեր քունը։ Այն պետք է մեր ապրելակերպը լինի։ Եթերում է Մարզվենք միասին հաղորդաշարը։ Այսօրվա իմ հյուրն է ճանաչված դերասան եւ հանդիսավար Արմեն Թովմասյանը։ Ողջույն։ Ողջույն։ Արմեն, շնորհակալ եմ հրավերս ընդունելու համար, ուրախ եմ քեզ իմ տաղավարում տեսնել։ Շնորհակալ եմ, ես եմ շնորհակալ հրավերի համար։ Վերվարածները ընտանիքում։ Առաջին հայկական սերիալը, առաջին պրոյեկտը, շատ սիրված, ճանաչված, շատ հաջողված։ Այնտեղ դու մարմնավորում ես Ժորժին, հենց այդտեղից էլ մենք սկսեցինք քեզ ճանաչել։ Այդ շրջանի մասին մի փոքր կպատմես։ Փորձեմ պատմել, փորձեմ հիշել, բայց ինչքան էլ հիշեմ, երկար տարիներ է անցել, մոտավորապես 2005-6 թվականին կարծեմ, վերվարածները արդեն ընթացքի մեջ էր եւ ես հրավեր ստացա։ Դե այն ժամանակ այդքան չկար կաստինգ բան, ես հասկացողություն տես չկար, որովհետեւ նոր էր, առաջին հեռուստասերիալներ հայկական ու գրեթե բոլորը նայում էին։ Հայաստանի սահմաններից դուրս նայել, ինքը հաջողված հեռուստասերիալ էր։ Կանչեցին, գնացի, նայեցի դերը ինչի մասին է, հասկացա, որ ինչ-որ sense բոբոջաջա դերա իրանց պատկերացումով, հաստունքերով, առանց էլ հաստունքերով sense շատ մեծ ունքեր դրեցին, բեղեր դրեցին sense, ինքը շուտից պիտի ճողային բոբոջաջա լինի, հետո մեր սերիալները այդպես է, չէ՞, մի 5-6 սերիա գնում են, նոր հասկանում ես կերպարը ինչ է, հղկվում է։ Հետո ասեմ, դες նորմալ մարդ է, ինքը խանդոտ է, ինչ անենք, մեր խանդոտ է մի քիչ, այդ ունքերը մի հատ հանեք, բեղերը դզեք, ինքը դարձավ շատ հետաքրքիր նորմալ կերպար։ Իսկապես Ինձ հետաքրքրում է, որ կերպարը անընդհատ փոփոխությունների է ենթարկվում։ Աճում է կամ հակառակը։ Ես ասեմ հիմնականում դա ինչից է, ինձ կհասկանան դերասանները, այն մարդիկ, ովքեր այդ ոլորտից են, գոյություն ունի դերի կենսագրություն։ Եթե մենք չգիտենք ով ենք, մենք ընդհանրապես տեքստ ենք ասելու, որ հիմա շատ ժամանակ ասում եմ։ Բայց եթե մենք գիտենք մենք ով ենք, ումից ինչ ենք ուզում, որ կերպարից ինչ հարաբերության մեջ ենք, մենք արդեն տեքստ չենք ասում, մենք վայելում ենք։ Վերվարածներում բոլորը հավատացեք վայելում էին իրենց կերպարները ու լողում էին իրենց կերպարների մեջ։ Իհարկե դա գալիս էր սցենարիստից, նաև պրոֆեսիոնալ դերասանական այդ դերասաններից, որոնք իսկապես իրենց գործի վարպետներն էին, անուններ չեմ ուզում տալ, բոլորդ էլ գիտեք ովքեր են իրենք։ Ինչ էի ասում, այդ առաջին սերիայի մասին էր հենց որ կանչեցին, ինչ որ ինչքան հիշում եմ Բանգլադեշում ինչ որ առաջի հարկ այդ բոբոջաջան պետք է խաղանք հանգողնային տեսարանն է Արբիքերին կնյազի հետ ինչ որ մնացել է տակը, այդ կառավատի տակը, հանգողնուսս տակը, մտել են ներքև ու շոկ։ Պատկերացրեք երեխաները դրսում խաղացող, որ առաջի հարկում էինք, դա գիտեին դեռ մենք կարող տեսել էին Արբիքերին կնյազին։ Հավատացեք օր ու արև չէին տալի մեզ։ Մինչև դերասանները դուրս չեկան, հետները չնկարվեցին, չխոսացին։ Ես առաջի անգամ էի, մյուսի ինչա կատարվում։ Ինչքան սիրելի էր ուզում ասեմ սերիալը։ Ահա, սերիալը շատ սիրելի էր։ Հետո տենց է, եթե դու չգիտես ով ես, ասենք թե տեքստ են տալիս, դու չգիտես ով ես, ինչքան ռեժիսորը ասի դու ով ես, մեկը քո վերաբերմունքը չկա։ Մեր սերիալներում մի քիչ չեմ ուզում ինչ-որ բան ասեմ, բայց պետք է այդ ընթերցումը շատ ավելի լինի, մինչ սերիալը սկսելը պետք է ընթերցես, հասկանաս դու ով ես, ոնից ինչ ես ուզում։ Դրա համար գնալով կերպարը փոխվում է։ Հանդիսատեսը նկատում է, հեռուստադիտողը նկատում է, որ փոխվել է կերպարը։ Առաջ սենց էր, հիմա սենց է, ինչի՞ է տենց։ Այ հիմնականում գալիս է դերի կենսագրությունից։ Սա առաջին խնդիրն է։ Սա վերվարածների մասին տարեթիվ չեմ հիշում, մի 17-16 տարի առաջ երևի, ինքը հրաշալի հաջողված սերիալ ամբողջ Հայաստանում, Հայաստանի սահմաններից դուրս պատկերացրեք, այնտեղի մեր հայրենակիցները մեզ ավելի շատ էին ճանաչում, քան ստեղի նայողները։ Այն ժամանակ ինչը որ առաջինն է, փողոց դուրս գալ, մեր հետևից գոռալ, չգիտեմ, տրանսպորտում խոսալ, շատ բաներ։ Հիմա Դե միայն այն առումով, որ այն նոր էր, թարմ էր, նորություններ Հայաստանում, դա արդեն բավական է, որ սկսեին նայել
հետո արդեն շատացան եւ Քնարի ջան, ինչը առաջինն է։ Հա, միշտ էլ ինչ կարելի է ասել, ինչը առաջինն է, վատ լինի, լավ լինի, հիշելու են։ Հիմա սա լավն էր։ Հաջողված էր, կերպարները գունեղ էին, սիրուն էին, գունավոր էին, վրցինով սենց չկար այնտեղ վատ դերասան, վատ խաղ, լավ սենց ասեմ, դերասան չասեմ, վատ խաղ չկար։ Անկամ փոքրիկ կերպարները գունեղ էին։ Հրաշալի սցենարիստը հրաշալի գրում էր, մենք հրաշալի արդեն մեջն էինք, մենք վայելում էինք, որովհետև սիրում էինք այդ կերպարները։ Հիմա կյանքում ոնց ենք, մենք շփվում ենք, խոսում ենք նորմալ։ Հետո մարդիկ իրանց էին տեսնում այդ սերիալում, չմոռանանք, որ մարդիկ իրանց տեսնում էին։ Մեկը Փայլակ էր իրան տեսնում, մեկը Ժորժ էր տեսնում, մեկը Կնյազ էր տեսնում, մեկը Անթարամ էր տեսնում, ու այդ որ արդի է ինքը ժամանակի համար այն, ամեն մեկը տեսնում էր, մեկը կեղծ մարդում ու ես եմ այդ Փայլակի վրա, մեկը նրա վրա էր, խոսքը շատ հետաքրքիր։ Պատկերացրեք այնքան հմուտ էինք, որ երբ որ սցենարը անգամ գալիս էր այդ ժամանակ, որ մենք տեղում ենք, մենք մի անգամից խաղում ենք, մի անգամից նկարվում ենք, տեքստը մի հատ նայում ենք ու մի անգամից մեջն ենք, որովհետև ամեն մեկը խաղում էր հրաշալի, խոսք չկա։ Լավ Արմեն, հետագայում դու սկսեցիր խաղալ Որոգայթում, բանակում, այս սերիալները նույնպես շատ սիրված էին նամանավանդ Որոգայթ անխոս, ես էլ եմ Որոգայթը նայել, մինչև տղաների մահը իհարկե, մահից հետո էլ չնայեցի։ Առակս ինչ կցուցանե, ինչու դադարեցիր նկարահանվել։ Եթե պատասխանեմ այսպես, ես չեմ դադարել նկարահանվելուց, ուղղակի տենց կոնկրետ հրավեր չկա, հավատացեք ոչ մի խնդիր չկա ոչ մեկի հետ, ոչ մի տենց լուրջ։ Ուղղակի տենց է ստացվել, երևի մի որոշ ժամանակ տենց թողել եմ, ու չգիտեմ, տենց է, որ կտրվում ես չարվեստից, էկրանից կամ չգիտեմ։ Թեթև կտրվում ես, արդեն կոպիտ ասած մոռացության ես գնում դեպի։ Ուրեմն ասեմ, Որոգայթը դրանից հետո վերվարածները, երբ որ շատ աճեց, որ իր պիկի վրա էր, նաև ներմուծվեց դերասաններ, կերպարներ Հովո, Գոքոր, սցենարիստը գրում էր արդեն, հետո մենք միասին նկարահանվեցինք, արդեն մի նոր տարի նկարահանվեցինք միասին այդ սաստավով, Հովոն մեր հետ էր, Գոքորը մեր հետ էր ու սցենարիստը հասկացավ երևի, որ պետք է գրել Որոգայթ, որովհետև ինքը ավելի շատ են բերում աուդիտորիա Որոգայթ, որտեղ հեղինակությունն է։ Հրաշալի սերիալ էր Որոգայթը, անխոս։ Միանգամից, քանի որ չէր կարող միանգամից երկու բան գրել եւ հումոր գրել եւ հեղինակություն բան տենց Որոգայթ գրել, ինքը անցավ Որոգայթի։ Վերվարածները գնաց դեպի փակման։ Չեմ հիշում հիմա ոնց փակվեց, ինչ փակվեց, բայց դրանից հետո առաջարկեցին տղերքի, ես դե չէի կարող միանգամից անցում անել Որոգայթ, մեր անասելի այդ դեպքը որ տեղի ունեցավ ողբերգական տղերքի հետ, թող լույս իջնի շիրիմներին, երկուսն էլ շատ կարգին, նորմալ դերասաններ, շատ կարգին տղաներ էին երկուսն էլ։ Դրանից հետո հրավիրեցին Որոգայթ։ Իմ համար դժվար էր իհարկե անցում անել միանգամից, որտեղ մարդիկ ինձ ճանաչում էին որպես Ժորժ։ Հայաստանը փոքր քաղաք է, հումորով դերասան, հումորային ինչ-որ վիճակից անցում ես անում, մի քիչ իմ համար բան էր, դժվար էր, բայց դե անցում արեցի, մի քիչ էի նկարվում, ուրիշ գործով էի հետը տենց։ Ճիշտ ասած, նորմալ նկարվեցի մի քանի ամիս, հետո տենց էլ չիմացա ինչ եղավ այդ կերպարի հետ, ճիշտն ասած, բայց ոչ էլ խփել են, ոչ էլ սպանել են կերպարին, կերպարը միշտ եղել է Հովոյի կողքը, այլ ու տենց էլ չիմացա, որովհետև երևի արդեն Որոգայթի ժամանակն էլ էր, որ ասում են, չէ, վերևից ասում են փակեք այս ֆիլմը հերիքա։ Ստիպված մարդիկ տանում են դեպի փակման։ Դրանից հետո զանգեցին ասին բանակում։ Ես ռազմական կապիտան որպես, այսինքն ռազմական ոստիկանության գործառույթը չգիտեի այն ժամանակ, որովհետև ես ուրիշ կերպ եմ ծառայել, ալտերնատիվնիկ եմ եղել, ես Արցախում, Լեռնային Ղարաբաղում թատրոնում եմ աշխատել, զուգահեռ դաս եմ տվել։ Ես չգիտեի ինչ է ռազմական ոստիկանը։ Այնտեղ բանակում ֆիլմի ժամանակ ունենք, խորհրդատու ունենք, ինչ որ տենց բան մարդեր, որ բացատրում էր, դու պետք է սենց լնես, ինչ բաներ էր տալի, ես ասում եմ, ես ռազմական կապիտան, ես զինվոր չեմ եղել, էլի կոպիտ այսպես։ Մի խոսքով, դա էլ հասկացեք, դա ում դերի կենսագրություն, դա դերի կենսագրության մասին է խոսում։ Յուրաքանչյուր կերպար պետք է ունենա կենսագրություն, եթե չունեցավ, տեքստ է ասել ուղղակի, որը որ հիմա շատ ժամանակ նայում ենք, ընդհանրապես տեքստ ենք լսում։ Ոչ մեկին չեմ փնավում, ոչ մեկին վատ բան չեմ ասում, բոլորն էլ ապրեն, բայց պետք է ուշադրություն դարձնեն դրա վրա, որտեղ պրոֆեսիոնալ մարդիկ գիտեն, որ դա տենց է, եթե չարեցին, մենք էկրանից որ նայում ենք էկրանին, ասենք հեռուստացույցին, զգում ենք, այս դերասանը թե դերասան չի, տեքստը թե տեքստ չի։ Միգուցե մեր ծնողները, որոնք կոնկրետ հեռուստասերիալ սիրողներ են, հա, տնային տնտեսուհիներ են, իրանց համար մեկ է։
այդ գորգռոցը, այդ ճվոցը, էկրաններից ինչեր է լցվում տուն, մեկ է իրենց համար, բայց մենք դա աչք ենք գցում, արդեն գիտենք ընդդեմ ինչ է կատարվում։ Հետո տեսնում ենք շատ ուժեղ մեր ավագ ընկերներից պրոֆեսիոնալ դերասաններ կան, որոնց խաղը մենք նայում ենք, չէ։ Մենք էլ ենք իրանցից շատ բան սովորել։ Մի խոսքով, տենց էլ նկարվեցի, շատ չծավալվեմ բանակում ահագին նկարվեցի, հետո ընդեղից էլ եկավ, որ այսով այս ռազմական ոստիկանը, վերևից էլի, ինչ-որ տենց նախարարություններից մանից եկավ, այսով այս ռազմական ոստիկանը, այդ գիծը նորից տարան դեպի փակման։ Իմ գիծը էլ է, որը վրա աշխատում էի, արդեն ընկել էի հունի մեջ, ինչև հասկացա ով է, ինչ է, ինչ պետք է անել, կերպարը, զարգացումներն ու էլի վերևից ասենք ֆիլմը տարան դեպի փակման։ Լավ Արմեն, հիմա քեզ արդեն ճանաչում են որպես հանդիսավար։ Այդ ասպարեզում ինչպես հայտնվեցիր։ Ասեմ, ժամանակին, երբ որ մենք ինստիտուտը ավարտել էինք, տես մի քանի տարի հետո 2002-ին այդ թվականներին մի քիչ էլ կարող է ասեմ, երբ որ խնջույքներ էր լինում, մենք հավաքվում էինք, հավատացեք, մենք այդ կենացները ասում ենք առանց միկրոֆոնի, ասենք 40 հոգանոց մկրտության հանդես, դա բնական է ասում են մեր դերասանը թող երկու բան խոսա, բանի լավ է խոսում։ Տենց կամած ոնց որ արդեն մեջներս կար, ծառայությունը այդքան շատ չէր, արդի չէր։ Հետո սկսեց զարգանալ։ Ծառայությունները առհասարակ Հայաստանում սկսեցին զարգանալ, մենակ հանդիսավորությունը չէ, տարբեր ոլորտներ։ Տաքսի ծառայություն, չգիտեմ, ինչ ծառայություն սկսեցին զարգանալ։ Որոնց էլ զարգացանք նաև մենք, ես թողեցի որոշ ժամանակ ուրիշ տես գործով էի զբաղվում, հետո իմ ընկերների աջակցությամբ եւ ցանկությամբ նորից հայտնվեցի իմ սիրած ասպարեզում։ Իհարկե չկա կապ թատրոնի հետ այդ ոլորտում, բայց կա խոսք։ Երբ որ դու խոսք ես մատուցում հյուրերին, այս դեպքում հանդիսատեսին, այս դեպքում հյուրերին։ Մի ինչ որտեղ, ասենք, հոգուս փոփան կա, էլի, որ արվեստի մեջ չես, ենթադրեմ չես նկարվում, բայց առաջին պլանում ես, գոնե քո հագուստով, քո ձայնով, քո տեխնիկայով, քո ամեն ինչով կարողանում ես էներգիա փոխանցես հյուրերին։ Դա է ուզում ասեի, քո դերասանական մասնագիտությունը ամեն դեպքում օգնում է քեզ այդ գործում։ Իհարկե, իմ դերասանական մասնագիտությունը, իմ խոսքը, կրթվածությունը, ամեն ինչ հավատացեք օգնում է, երբ որ դու առաջին պլանում ես ու կարաս համեմատվես մի շարք այդպես հանդիսավարների հետ, որոնք չունեն դերասանական։ Վերջի դերասանների 80%-ը հիմա արդեն դարձել են հանդիսավար։ Այդպես է, դերասանների դե գիտեք, բոլորս էլ գիտենք դա ինչից է, որովհետև դերասանները թատրոնում չեմ ասում, շատ քիչ են վաստակում, բայց չեն վաստակում են ինչ որ պետք է, կամաց իմ ժամանակ вообще 12000 դրամ էր թատրոնում աշխատավարձը։ Մենք 12000 դրամով Ստեփանակերտի Արցախի թատրոնում աշխատում էինք։ Հետո եկանք այստեղ, ասեցին 16000 դրամ աշխատավարձը, պատկերացնում եք, հա, շուշով Ղարաբաղում մեզ առաջին կարգի դերասան շնորհեցին, ասեցին բարձրացել է, բայց ուղղակի ալտերնատիվն ենք, ծառայության փոխարեն համատեղ աշխատում ենք թատրոնում։ Բայց որ եկանք այստեղ արդեն ծրվեցինք, ամեն մեկը չգիտեք, դա արդեն մի ծոր ընտանիք, գործ, մեկը մի բանի մասին է մտածում, այտենց ով մնաց թատրոնում մնաց, ով չմնաց, բայց այսօր դերասանների գրեթե մեծ մասը զբաղվում է հանդիսավորությամբ։ Այո, 80-90% հատուկ ինչ-որ բաներ չունեն, ասենք կարող է մեկ ամսվա մեջ 3 աշխատանք անի կամ 2 աշխատանք անի, բայց բոլորը։ Բայց ամեն դեպքում փորձում են բոլորն էլ։ Անում են, որովհետև իրանց չեմ կարծում, որ թատրոնի տված այդ աշխատավարձով նրանք կարող են բավարարել իրենց կարիքները։ Դա իմ համար հիմա երկու կողմ կա, եւ նյութական, եւ հոգեվոր, որ կարելի է մի պահ հոգուս փոփանք ասեցի, չէ՞, ոնց որ դու դերասան ես, թողել ես, կամ չգիտեմ, ես նես չի որ թողել եմ նկարահանվել է։ Եթե հրավեր լինի, եղել է հրավերներ, բայց իմ սրտով չի եղել, մի քիչ ճիշտ չեն արտահայտվել։ Հրաժարվել եմ, նաեւ կարող եմ ասել։ Ինչ են ասել։ Ասել են քեզ նկարում ենք, թուրք, որպես կերպար, ասել եմ խնդրեմ, նա աղջիկա զանգել խոսում։ Վաղը նկարահանման եք, ասում ով է նկարում, Ռոմին էլ մեր վերվերածները, ռեժիսորն է շատ լավ, ու ինձ գիտեք ինչ ասում, ասում եմ, իսկ թույլ կտակ չէ, ձեզ քաչալացնենք։ Այսինքն ինքը չգիտինք ում է զանգել։ Ասում աղջիկ ջան, ես քաչալ եմ, իր քաչալացնես։ Ինքը չգիտինք ում է զանգել, հասկանում եք, ես դրա համար իսկապես հիասթափություն ապրեցի։ Ոչ թե ոլորտից, այլ կան ստուդիաներ, մարդիկ, որ չգիտեն իրենք ում այդ գործ ունեն։ Չգիտեն որ դերասանին է զանգել, ով է դերասանը, ինչպես կարող է խոսալ այս դերասանի հետ։ Ինձ ասում եք կլինի քաչալացնենք, ասում աղջիկ ջան, դու լուսնից ես, ի՞նչ է։ Ասեք սուֆլյորի վրա ոնց որ կարթա էլի բառերը։
Հետո ոնց ուտրտից հիաստապ աղջիկ ջան, ես համարը մոռացի, եթե տեսքի զանգեք, ավելի մոռանս ես համար։ Տենց էդ էլ հանդիսավարության մասին։ Արմեն ջան, իսկ ազատ ժամանակ ինչով ես սիրում զբաղվել։ Ասեմ թե չասեմ։ Միանշանակ ասա։ Նարդի։ Ուժեղ նարդ եմ խաղում։ Հա, ուժեղ նարդ եմ խաղում, բայց բան գրաշ չեմ խաղում, ուժեղ նարդ եմ խաղում։ Սիրում եմ նարդին, սիրում եմ լողավազան։ Սիրում եմ քայլել։ Մեկ-մեկ էլ կարդում եմ, ճիշտ ասած։ Ահագին ժամանակ չէի կարդում, հիմա մեկ-մեկ էլ կարդում եմ։ Թեկուզ որպես ինֆորմացիա, ոչ հեռախոսից։ Հեռախոսը մեզ խորացնում է։ Ոչ միայն խորացնում է։ Այդ նարդի ուղղակի կտրվում եմ նարդում, երբ որ նարդ եմ խաղում, ամեն ինչից կտրվում եմ։ Այդ պահին ես նարդում մասնագետ եմ դառնում։ Հրաշալի է։ Քայլում եմ, քայլելու ընթացքում ինքդ քո հետ արդեն խոսում ես։ Երբ որ դու մենակ ես քայլում ես, ինքդ քո ես տալի հառնում ես, քո ծրագրերը, քո պլանները, քո հիշողությունները, ամեն ինչ դու քո հետ ոնց որ ասեմ կոնտակտի մեջ ես մտնում։ Եվ այդպես թուլանում ես։ Իհարկե, դու այդ պահին խոսում ես քո հետ։ Կարող ես նաև տեքստ կրկնես, ամեն ինչ քայլելու ընթացքում։ Ես էլ եմ այդպես, գիտես, չէ, կարող եմ քայլել եւ անընդհատ տեքստ կրկնել, սովորել։ Ապրես, մենք որ թատրոնում աշխատում էինք կամ ինստիտուտում։ Հարցեր մտածել եւ այդ հարցերը SMS-ով ուղարկում եմ ինչ-որ մեկի։ Մենք գիտես ինչ էինք անում, այն ժամանակ երազ մարշրուտներ կար, չէ, երազ տենց մեկ էլ այս մեջ մարշրուտ ինչ են, ռաֆերը։ Տենց եմ գնում դասի գալիս թատերական ինստիտուտ, մենք ռաֆերի մեջ էինք սովորում ու այտենց անջատված կանգառը անցնում էինք։ Մտքով դու դերն ես քո կրկնում, պատկերացնում ես հասել ենք թատերական ինստիտուտի կանգառը առավոտ ու մոռանում ես որ իշտես եկու կանգառը։ Իշտում ես դեպի ներքև։ Այդտենց սովորում ենք մեր տեքստը։ Ինչն է քեզ պակասում այս կյանքում, Արմեն։ Այ, մի քիչ բարդ հարց է, բայց փորձեմ երևի հարազատների, սիրելիների պակասն է։ Ու ինչ որտեղ լուսահոգիների, ինչ որտեղ էլ այն մարդկանց, ում կարիքը դու մշտապես զգում ես։ Մշտապես։ Ուղղակի հանգամանքների բերումով նրանց չես տեսնում։ Ամփոփանք են ես էլ։ Երեխաների մասին ես խոսում։ Դե առասարակ։ Հիմնականում։ Առասարակ հիմա երեխաներ կնան, չգիտեմ, հարազատ մարդիկ կնան, միշտ իրենց կարիքը զգում ես, ինչքան մեծանում ես, տարիքային են։ Այնքան ավելի շատ ես զգում ես։ Ավելի շատ ես գիտակցում։ Չհաշված այն մարդկանց, ովքեր լուսահոգի են։ Հայրիկ կլինի, մայրիկ կլինի, չգիտեմ, հորքուր կլինի, տատիկ կլինի։ Այ հասկանում։ Հիմա մասնավորապես հանգուցյանների մասին որ ասեցի, խոսքը իմ պապայի մասին է, որ անդադ զգում եմ իր կարիքը։ Մշտապես։ Ես հասկանում եմ ինչ ես ասում։ Բս։ Արմեն, եթե քեզ $10 միլիոն փող տային, ինչ կանեիր առաջինը։ 10 միլիոն դոլար։ Այ։ Հո, լավ թիվ ես ասում։ Լավ թիվ չի ասում։ Փորձեմ պատասխանել ամենայն անկեղծությամբ։ Արի վերացենք եվրոյից էլ վերացենք full sterling-ի ամենաթանկ փողը որն է, չգիտեմ։ Հավատամ մի քիչ վրից մեր լեզվով ասած կքաշեի, չգիտեմ ինչ-որ ծախսերի համար, բայց հավատամ մնացածով, եթե 10 միլիարդ ասեիր, կասեի միլիոնը կարող է մի քիչ գները չգիտեմ, բայց մի հատ անեն զենք կառնեի, կամ կփորձեի առնել, եթե այդքան փող ունենայի, բնական է այդքան շրջապատ էի ունենալու, անեն զենք կառնեի, հարձակվողական լավ զենք կհորդորեի, եթե պակաս էր մարդկանց նորից ավելացնեին, ու այդ զենքը հավատը կնվիրեի մեր հայոց բանցալի բանակին։ Ես հենց դա էի ուզում։ Մեր երկրի, մեր սահմանների պաշտպանության համար, որովհետև առանց սահմաններ մենք ահաբողնաշար ենք։ Կնվիրեի այդ տղեկին։ Հավատացեք ամենայն անկեղծությամբ ասում։ Դες ասեցի վրից կքաշեի մի քիչ, չէ։ Կարա ասել դրի, բայց մի քիչ կվերցնեմ, որ չլինի ինձ որ սաղսել է, բայց հավատամ մնացած ամբողջը գտնեի բանակի վրա, հենց բանակաշենի, զենքի վրա կոնկրետ։ Կասեի մի այդքան էլ դրեք, մի ընկերոջի, մի չգիտեմ, բարերարի, դրեք մի հատ զենք առեք, ու ամբողջ աշխարհին հավատացրեք, որ մենք ունենք այս զենքը։ Որպեսզի ոչ մեկ, ոչ մի թշնամի, մասնավորապես գիտենք ում մասին եմ խոսում, ռիսկ չանի։ Արմեն, քո ամենասիրելի հայկական ֆիլմը։ Վայ, այդպես ամենասիրելի տես չունեմ, բոլորն Դասականներից ամենասիրելի։ Բոլորն էլ գիտեք, բանը
այտենց մեկի անուն չեմ ուզում տամ, եթե ասեցի մի քանիսն եմ ասելու, որովհետև մեկով չեմ սահմանափակվի, այնտեղ հրաշք ֆիլմեր կան։ Մենք ենք մեր սարերը, մեր մանկության տանգոն, այն ինչ կա, ասեք ինձ հուշեք, այնց ֆիլմեր կա, հայրիկ ֆիլմը, որ Ֆրունզիկն է, Խոշոր շահում, Հին օրերի երգը, որ մեկն ասեմ, չգիտեմ, ինչքան այդ ժամանակի հայկական ֆիլմեր կան, ուզում եմ ասել սերիալներ, հետո ֆիլմեր կան, հրաշք են։ Հրաշք, չի կարելի ինչ-որ մեկը առանձնացնել, որովհետև հրաշք են։ Ամեն մեկը յուրահատուկ է, յուրահատուկ է, յուրահատուկ դերասանական խումբ, Ֆրունզիկ Մկրտչյան, այո, ես ուզում ասեմ, որ դերասաններին կառանձնացնել։ Սարոյի եղբայրները մոռաց ասել, հրաշք ֆիլմեր են, ոնց կարելի ասել, ես մեկը սիրում եմ, այն մեկը թողում եմ, չէ։ Ու բոլոր այդ դերասաններն էլ ես սիրում ու հարգում եմ որպես տաղանդաշատ, շնորհաշատ դերասաններ։ Չեմ առանձնացնում ոչ մեկին, ոչ Ֆրունզիկին եմ առանձնացնում, ոչ Խորիկին, ոչ Սարգսյանին։ Բոլորն էլ բարձր կատեգորիա են։ Արմեն, իսկ առողջ ապրելակերպի հետ կապված ինչ կասես։ Մարզվում ես, սննդակարգդ ինչպիսին է։ Անկանոն է սննդակարգը։ Անկեղծ ասեմ, այն սննդակարգս ոչ այդքան էլ բարելավ վիճակում է, որովհետև անկախ ժամային վիճակից ճիշտ աշխատում երեկոյան ժամերին չուտեմ, բայց երբ որ լինում եմ աշխատանքի, խոսքը միջոցառումների մասին է, մարդկանց թվում է, թե այնտեղ ծաղուր ուտում են։ Չէ, չկա տես բան, այնտեղ աշխատում են, պրոֆեսիոնալ մարդիկ այնտեղ աշխատում են։ Այս կախվում դու չես ունենա ուտելու ժամանակ։ Ժամանակ չի լինում, հավատա, ժամանակ չի լինում ուտելու։ Ես պատկերացնում եմ։ Այդ կազմակերպվածությունը ամեն ինչը քո վրա է, եթե դու պրոֆեսիոնալ մարդ ես, դու պատկերացրա ժամը 5-ից ընդեղ ես լինում, մինչև 12-ը կամ 11-ից երբ փակում է, կարող է մի կտոր ինչ-որ մի բան ուտես։ Լավ Արմեն ջան, հիմա մենք երկուսով կբարևենք սիրողական սպորտին։ Հաճելիորեն կբարևենք, մի փոքր դժվար կբարևենք, բայց կբարևենք անպայման։ Այնպես, որ սիրելի հեռուստադիտողներ, հագեք ձեր հարմար հագուստները եւ միացեք, որպեսզի բոլորով բարևենք սիրողական սպորտին։ Կարամ մի բան խնդրեմ։ Իհարկե։ Չարչարես են։ Շատ չբարևենք։ Շատ չբարևենք, նորմալ։ Ցածր տոնով բարևենք։ Թեթևի մեջ բարևենք, չէ՞։ Բարևենք ու անցնենք որտե գնացինք։ Սկսեցինք։ Ուղում ենք մեջքի մկանները։ Կողպեք։ Հրաշալի է։ Մի փոքր գալիս ենք առաջ։ Ձեռքերը փորձում ենք բարձրացնել մի փոքր եւ պահում ենք 4, 3, 2, 1, փորձում ենք կախվել։ Նորից պահում ենք 4, 3, 2, 1, ուղղվեցինք, Արմեն դու արդեն կարմրեցիր, սկսում ենք ուղուսերով աշխատել։ Այո, 4, 3, 2, 1 եւ հակառակ ուղղությամբ Արմեն։ Եվս 4, 3, 2, 1, պահում ենք ձեռքերը, ահա, եւ հետ, ահա։ Ես չկարատ էի պերյամ ոնց որ ունի։ Արտուր Աբրահամն ես այդ սովորեցրել իմիջիայլոց, այո։ Իսկական է, որ Ուղղակի ես ձեռքի դիրքը փոխել եմ, որովհետև ուսագոտու մկանները այս ձեռքի դիրքով շատ ավելի լավ են աշխատում, բայց մի փոքր Արտուր Աբրահամի սովորացրած վարժությանը նմանություն կա։ Հետո պահում ենք եւ բացում ենք։ Բացում ենք։ Ուղիղ ողնաշարով 4, 3, 2, 1 եւս 4, 3, 2 Ոչինչ չէ, որ համաչափ չեն գանում։ Ոչինչ, պարանոցը կիսաշրջան Արմենայի հետևի հատվածում։ Այս ամենը սիրեցս վարժությունն է։ Կիսաշրջան, ոչ թե ամբողջական, այլ կիսաշրջան։ Հետևի հատվածում, Արմեն հարց ես անում, հետևի։ Ահա։ 3, 2, 1, ահա։ Հիմա ծնկները վերը։ Թեթև հեշտ հանգիստ, այո։ 7, 6, 5, 4, 3, 2, 1 բռնում ենք իրանաշրջան։ Այս իլա վարժությունը։ Ես մեզ ինչ հեշտ բաներ եմ ընտրում քեզ համար, Արմեն։ Ես հեշտ եմ ուզում եմ։ Ահա։ Թեթև եմ բարևում, թեթև։ Ես ասեցի։ Ողնաշարը ուղում ենք, սպանակում ենք։ Այո։ Squat jump։ 2, 3, 4 jumping 1, 2, 3,
4 գնաց 1 Քիչ էր մնում։ 4 գնաց jumping 1 2 up գնաց գնաց 1 2 3 4 քանիս ձեռքերը դրեցինք հետ push up 1 2 առաջ քանիս ձեռքերը դրեցինք push up 1 2 up քանիս push up 1 2 քանիս 1 2 հրաշալի է շարունակում ենք վերջին անգամ պահում ենք set from Ում ենք ցույց տալի։ կողք Ոնց մենք ենք պահեցինք side front side դրեցինք Սկսում ենք ուսագոտու մկանների աշխատանքը եւ ձեռքի եռագլուխ մկանների աշխատանքը։ Տեսեք։ Ժապավենը դնում ենք ոտքի տակ։ Ձգում ենք համապատասխան կերպ։ Մեջքը ուղղում ենք, գալիս ենք մարմնով մի փոքր առաջ, արտաշունչերով ձեռքը բարձրացնում ենք ուսին հավասար եւ շունչերով իջեցնում ենք այնուհետեւ առջևի հատվածում արտաշունչերով բարձրացնում ենք ուսին հավասար եւ շունչերով իջեցնում ենք այս դեպքում աշխատեցնում ենք եւ առաջնային դելտոիդները եւ կենտրոնական դելտոիդները այսինքն երբ ձեռքս բարձրացնում եմ առջև այս դեպքում աշխատում է առաջնային դելտոիդը երբ ձեռքս բարձրացնում եմ կողք այս դեպքում աշխատում է կենտրոնական դելտոիդը պատրաստ եք Արմեն սկսեցինք սիրելի հեռուստադիտողներ իջքով առաջ ահա Սկսեցինք կողք և առջև ռեզինը լավ ձգել ես Արմեն Հրաշալի վարժություն է սիրելի հեռուստադիտողներ Այս ժապավեն ձեռք բերելը շատ հեշտ է Այն կարող է գտնել ցանկացած սպորտային խանութում բայց արդյունքը իսկապես հրաշալի է 4 3 2 եւ ձեռքը ծալված ափը դուրս արտաշունչելով ձգվում ենք վերև մինչև վերջ եւ շնչելով իջեցնում ենք ողնաշարի մկանները սեղմում ենք դեպի հետ պատրաստ եք Արմեն սկսեցինք սա նույնպես հրաշալի վարժություն է Ոչ միայն ուսագոտու մկաններն են աշխատում, նաև մեջքի մկանները հրաշալիորեն միանում են ուսագոտու մկաններին։ Չենք մոռանում, որ մեջքի մկանները պետք է մաքսիմալ ուժ Եվ սա սպանակումներ ենք կատարում 8, 7, 6, 5 Սպանակում, այո Արա հլը տեսնեմ, արա, 8, ահա, 7, 6, 5, 4, 3, 2, 1, շատ ճիշտ է, 7 Արմեն շարունակում ենք, 7, 6, 5, 4, 3, 2, 1 և տեսեք ուղում ենք և սկսում ենք արդեն աշխատեցնել ձեռքերի եռագլուխ մկանները, triceps, ահա այսպես, արտաշունչելով բարձրացնում ենք և շնչելով իջեցնում ենք Բայց ռեզինը ձգած, ես չեմ ձգել։ Ձգած չի, ձգած է։ Իմը ձգած չէ, գնացինք շպիտով, երջանիկ աշխատեցնում ենք մեր ձեռքի եռագլուխ մկանները։ Շատ կարևոր մկաններ են իմիջայլոտ 8, 7, 6, 5, 4 Լավ։ Թուլացնում ենք ուսագոտու մկանը։
Shoulders ցաջ, ուղն ես այսպես, և սեղմում ես, ահա, և եռագլուխ մկանը տեսարմ են, այսպես, ֆանտաստիկ, վերջ, մյուս կողմ, վերջապես մյուս կողմ, ուսերը հետ սեղմած, մեջքի մկաններ ուղի, մարմինով գալիս ենք առաջ, արտաշնչելով ձեռքը բարձրացնում ենք և շնչելով իջեցնում ենք, հրաշալիորեն աշխատացնելով մեր ուսակոպում մկանները, Արմեն լավ ես, երջանիկ ես, թեթև երջանիկ ես, մուքչի որ զոր ես, շատ սնկել առաջ, բայց հիմա ծալում ենք ձեռքը, բարձրացնում ենք մինչև վերջ և իջեցնում ենք, պատրաստ ես, սկսեցինք, ողնաշար ուղիղ, Արջև է ձեռքը, այսպես, այսպես, ևս 4, 3, 2, մեկ և ձեզ բանակումներ են կատարում 8, 7, 6, 5, 4, 3, 2, 1, ևս 8, 8, 7, 7, 6, 5, 5, 4, 4, 3, 2, 1, և մի անգամից Ռեզինը բան անում է ասա դու Հա, բանա անում Մի անգամից ձգում ենք ձեռքի եռագլուխ մկան այսպես պատրաստ ես գնացիք տալ Վեց շարունակում ես 7 շարունակում ես ձեռքը այստեղ ահա շարունակում ես 8 7 6 5 արտաշնչելով բարձրացնում ենք վերև, շնչելով իջեցնում ենք ևս 4 հատ շարունակում ենք 4 Ես որ կամերային դինայի որ բողոքի Ստոպ, ահա, թողացնում Են կամերային եմ դու բողոքելու Բողոքի Չէ, լավ է չեմ բողոքում, իսկապես ամեն ինչ լավ է Թողացնում ենք ուսագոտում կանը Ֆանտաստիկ Եվ եռագլուխ մկանները Triceps stretch Թափ ենք տալիս ձեռքերը Ես էլ այո ապաստանում Այո Սկսում ենք որովային մկանների աշխատանքը իմ ամենասիրելին Արմեն պատրաստ է Մի ոտքը ծալում ենք դեպի մեզ Գալիս ենք դեպի ոտքը, գրկում ենք ոտքը արտաշնչելով և շնչելով իջնում ենք, բայց մարմինը մնում է օդում, ուսերը պոկված են հատակից, Արմեն պարզ է քեզ, գնացինք, օպ, 1, 2, հրաշալի վարժություն է, 3, 4, 5, Արմեն ճիշտ ես անում, շատ լավ է, 8, 7, 10, Երեք, ես դաժան եմ Արմեն, ես դաժան եմ, ծալեցինք ոտքերը, ձեռքերը դնում ենք ծոտրակի, արտաշնչելով գալիս ենք առաջ և շնչելով իջնում ենք և տեսնում ես ինձ անքը, սկսեցինք, Դունչը բարձր, հայացքը առաստաղին, ևս 8, 7, 6, 5, 4, 3, 2, 1, ստոպ շնչում ենք 4 վայրկյան, 3, 2 և աշխատում ենք մյուս ոտքով, անում չենք մոռանում, որ մենք 2 ոտք ունենք, ծալում ենք ձախ ոտքը, Եվ սում ենք միշտ կողմով գնացինք ստարտ Չենք մոռանում ուսերը պոկված են հատակից Մեր մարմինը օդում է
3 2 4 հաշիվ մնաց 4 3 2 ոտքերը դրեցինք մի փոքր լայն եւ նորից ձեռքերը տոտրակին սովորական քրանչիս արագ 8 7 զսպանակումներով 6 5 զսպանակումներով 4 դունչը բարձր 3 2 1 8 7 6 5 4 3 2 1 ձեռքերը դնում ենք մստակ եղի տակ ոտքերը բարձրացնում եւ իջեցնում ենք պատրաստ ես գնացինք շարունակում ենք աշխատել արմեն շարունակում ենք աշխատել Ձախ ոտքը ծալում ենք 90 աստիճան, աչը տանում ենք հետ, գալիս ենք առաջ, այնուհետև աջ ձեռքը ձգում ենք դեպի առաջ և պահում ենք այսպես, հաշվում ենք 4, հետևի ոտքը փորձում ենք մի փոքր ավելի ուղղել, հաշվում ենք 4, 3, 2, 1, այնուհետև ձախ ձեռքը ձգում ենք առաջ, հաշվում ենք 4, 3, 2, 1, այնուհետև աջ ձեռքը ուղղում ենք դեպի կողք, հայացքը դեպի վերև։ Կենտրոն և գալիս ենք առաջ։ Մյուս ոտքով։ Մյուս ոտքը ծալում ենք 90 աստիճան, գալիս ենք առաջ։ Այնուհետև աջ ձեռքը ուղղում ենք, հետևի ոտքը փորձում ենք մի փոքր ուղղել, պահում ենք 4, 3, 2, 1 և 1, այնուհետև ձգվում ենք ձախ ձեռքով, 4, 3, 2, 1, ուղղվեցինք, ձախ ձեռքը բացում ենք, հայացքը դեպի վերև։ Ուղղվեցինք, այնուհետև ոտքերը բացում ենք լայն։ Կանեն ենք, որ լայն բացենք։ Եվ ձգվում ենք դեպի ձախ ոտքը։ Ինչքան կարող ես արմեն, պարտադիր չի մինչև վերջ ձգվես։ Այնուհետև մյուս կողմ։ Այնուհետև ոտքերը խաչում ենք։ Ֆանտաստիկ, գալիս ենք առաջ։ Այ սիրտ։ Այ։ Ահա, ֆանտաստիկ։ Ֆանտաստիկ։ Հրաշալի, անզուգական։ Այնուհետև ոտնաթաթերն ենք միացնում, գրկում ենք և նորից գալիս ենք առաջ, ինչքան տեղ ունես։ Ինչքան տեղ ունեմ։ Ոտքերը ուղղում ենք։ Ձգվում ենք հետ։ Ժպտում ենք։ Ժպտում ենք, շատ ենք ժպտում, ձեռքերը ձգում ենք հետ, իջնում ենք, շնորհակալություն Արմեն, քո ունիկալ մասնակցության համար, այս դեպքում ես չեմ վախենա այդ խոսքից և կասեմ ունիկալ մասնակցության։ Շնորհակալ եմ, ես եմ շնորհակալ, բայց ի սկզբանե դու մոռացար, որ ես ասել էի մենք ընդամենը բարևում ենք մարզանքին, այդքան դաժան մի վերաբերվեք ինձ։ Բայց ասա, որ զվարճալի ստացվեց։ Շատ լավ էր։ Ես կհիշեմ այս եթերը։ Ես իսկապես շնորհակալ եմ, կեցեք ապրեք, որ մարզում եք բոլորին։ Հա, եւ այսպես հորդորում ենք բոլորին մարզվել։ Այո, մարզվել։ Միանշանակ դու ճիշտ ես։ Շնորհակալ եմ մեր տղերքին, ապրեք տղեկ ջան, ձեզ էլ համբերություն։ Այսօր այսքան է սիրելի հեռուստադիտողներ, կհանդիպենք, ցտեսություն։